Բարի երեկո, դուք դիտում եք Ամեկլուսի iFEPLUS հաղորդումը, սկզբից օրվա ամփոփումը 120 վայրկյանում։ Շրջանառության հարկի մասին օրենքի փոփոխություններից բողոքող փոքր և միջին բիզնեսի ներկայացուցիչների մտահոգությունը անտեղի է։ Ինչ կառավարության նիստը այդպիսի հայտարարություն է արել վարչապետ Հովիկ Աբրահամյանը։ Մենք չենք հանդուրժելու, որ իրենք դառան հարթակ, որպեսզի նպաստեն խոշորներին հարկերը թաքցնելու պետական բյուջեից։ Հայաստանում իշխանապողություն չի կարող լինել, համոզված է քաղաքագետ Լևոն Շիրինյանը։ Ըստ նրա, դրա համար ոչ մի ռեսուրս չունենք, եւ եթե Եռյակի հանրավակում իշխանապողության կոչեր հնչեն, ապա որքան էլ տարօրինակ թվա, դա կնշանակի, որ նրանք համագործակցում են իշխանությունների հետ։ Պայմանավորվել են, ստորագրել են 12 կետը, չէ՞, իրենցն է։ Ժողովուրդը սպասում է ուղեկցի շուրջ բանավեճ եւ պայքար, կարծում եմ, ով որ կանի, մնացածը ուրեմն այդ գործընթացը տապալելու խնդիր կունենա։ Հատուկ քնչական ծառայությունը քրեական գործ չի հարուցել ազգային ժողովի անվտանգության պետ Կարեն Հայրապետյանի կողմից Ամեկլուսի լրագրող Մարինե Խաչատրյանի մասնագիտական գործունեությունը խոչընդոտելու փաստի արդիվ։ Այդ միջադեպի առիթով հատուկ քնչական ծառայություն դիմաց Խոսքի ազատության պաշտպանության կոմիտեի նախագահ Աշոտ Մելիքյանը Կիևից հեռախոսով հայտնել է։ Թվականի հուլիսի 1-ից նվազագույն աշխատավարձը կբարձրանա 5000 դրամով, 50000-ից դառնալով 55000 դրամ։ Այսօր հայտարարել է ֆինանսների փոխնախարար Պավել Սաֆարյանը։ Հաջորդ տարի բարձրանալու են նաև կենսաթոշակները։ 36000 դրամից միջին թոշակները մինչև 41000 դրամ։ Սոցիոլոգ Ահարոն Ադիբեկյանը գոհ է Սուրիկ Խաչատրյանի նշանակումից։ Իր խոսքերով Գորիսցիների մեծամասնությունը արդարացնում է Սուրիկ Խաչատրյանի առարկները։ Գորիսի քաղաքապետի ընտրությունների ժամանակ սոցիոլոգը առիթ է ունեցել պարզելու բնակիչների վերաբերմունքը մարզպետի հանդեպ։ 60% ասեցին, մենք անենք նույն ինչ որ ասել արեց մարզպետ, եթե հարցակվեն մեր տան, մեր ընտանիքի վրա։ Նախախորհրդանի համակարգող Գարեգին Չուկազյանի կարծիքով Իրանից Եվրոպա գազ արտահանելու ամենահարմար ճանապարհը հարավային Կովկասով, Հայաստանով, Վրաստանով անցնող ճանապարհն է։ Անդրադառնալով Իրանի նախագահ Հասան Ռոհանիի հայտարարությանը, որ Իրանը կարող է էներգառեսուրսների վստահելի աղբյուր լինել Եվրոպայի համար, Գարեգին Չուկազյանը նշել է, որ նման պատրաստակամություն իրանական կողմից առաջին անգամը չէ, որ հնչում է։ Ճանապարհներից մեկը արաբական երկրներով է անցնում, երկրորդը Թուրքիայով, իսկ երրորդը Հայաստանով և Վրաստանով, ասել է նախախորհրդանի համակարգողը։ Երեք գլխավոր դատախազությունը հայտարարել է, թե մարդու իրավունքների պաշտպանը սահմանազանցել է սեփական լիազորությունները և ցուցում է տվել դատախազին։ Ավելի վաղ օմբուդսմենը իրավական գնահատական է տվել դատախազության գործողություններին և առաջարկել է, այլ ոչ թե ցուցում է տվել, վերացնել նախապատրաստված նյութերով քրեական գործի հարուցումը մերժելու մասին որոշումը։ Գլխավոր դատախազին ուղված պաշտպանի այն առաջարկը, որով կարող է ամուսնու կողմից իր և կնոջ գույքը հրկիզելու և ոչնչացնելու արարքը դիտարկվել ինքնիրավչություն, ցավոք գլխավոր դատախազության կողմից արժանացել է կոպիտ և անթույլատրելի արձագանքի, ասված է Միպ Գրասյանյակի հայտարարության մեջ։ Եվրոպայի խորհրդի խորհրդանական վերահաջողվի նախագահ Ան Բրոսենը հայտնել է, որ Ադրբեջան կատարած այցի ժամանակ բարձրացրել է քաղ բանտարակյալների ազատ արձակման հարցը։ Նա նշել է, որ լավատես չէ և չի կարծում, որ քաղ բանտարակյալները Ադրբեջանում շուտով ազատ կարձակվեն, միևնույն ժամանակ չբացառելով, որ 1-2 հոգի կարող է և ազատ արձակվի։ Բրասենը նաև հետաքրքրվել է քաղաքացիական հասարակության ակտիվիստների զանգվածային ձերբակալությունների պատճառներով։ Օրվա լրահոսը։ Եռյակի մարզային հանրահավաքների մեկնար կտրվեց Աբովյան քաղաքից։ Եռյակը պնդում է միանալու նպատակը երկիրը կործանումից փրկելն է։ Ընդդիմադիր գործիչներին այսօր լսելու են եկել մի քանի հազար մարդ։ Մեր խնդիրը կանգնեցնել այն ահավոր ընթացքը, որի մեջ գտնվում է Հայաստանը։ Երկիրը կրիմինալի և կոռուպցիայի ճիրաններում է, ԲՀԿ խմբակցության քարտուղարի կարծիքն է։ Նահանդրությանը ևս մեկ անգամ հիշեցրեց, սահմանադրական բարեփոխումները միայն մեկ նպատակ են հետապնդում՝ ևս 10 տարով ավելացնել գործող իշխանության դիկտատուրան։ Իրենց քարոզած ապահով Հայաստանը, հարգելի հայրենակիցներ, այսօր դարձել է անարդարության, այսօր դարձել է ամենա
անմարդկային մագդիրների հոմանիշը։ Ի տարբերություն ԲՀԿ-ի ժառանգության ներկայացուցիչը մի անգամից խոսեց իշխանապողությունից, այլ տարբերակ չունենք, համոզված է Արմեն Մարտիրոսյանը։ Ասենք թե փոխարինեցին Հովիկ Աբրահամյանին, հանեցին, ու պետք է բերեն։ Պետք է բերեն Գալուս Սահակյանին։ Դրանով որևէ բան փոխվելու է երկրում։ Ոչ։ Եթե չլինի ամբողջական իշխանապողություն, ապա Հայաստանի ճակատագիրը ավելի դաժան կլինի, քան ներկայացրեց Արմեն Մարտիրոսյանը իր ելույթում, նկատեց ՀԱԿ խմբակցության ղեկավարը։ Միշտային մի մարդ ասվանի, չգիտեմ, կնոջը հանային վայրերում կպեցող մարդու, դա էլ նկարահանված է, ինտերնետում դրված է, մեր այն մարդուն բերում են, նշանակում են Սյունիքի մարզպետ։ Որքանով են հավաստի լուրերը, թե իշխանությունն այսօր փորձել է խոչընդոտել եռյակի հանրահավաքը։ Որևէ խոչընդոտի դեպքում, որևէ խոչընդոտ առաջացնողը տալու է պատասխան քիչ չի թվա։ Ոչ իշխանական եռյակի հաջորդ հանրահավաքը տեղի կունենա սեպտեմբերի 26-ին Հրազդանում։ Հայ-թուրքական արձանագրությունների վերաբերյալ Սերժ Սարգսյանի ելույթը ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեայի 69-րդ նստաշրջանի նորություններ ընդամենը դալիճում նստածների համար, կարծում է ժառանգություն խմբակցության ղեկավար Ռուբեն Հակոբյանը։ Մեր ժողովուրդը շատ վաղուց է գրողի ծոցը ուղարկել այդ արձանագրությունները, դեր մի բանել ավելի հեռու։ Սերժ Սարգսյանը մասնավորապես նշել էր, որ հայ-թուրքական արձանագրությունները տարիներ շարունակ սպասում են Թուրքիայի խորհրդարանի վավերացմանը։ Պաշտոնական Անկարան բացահայտ հայտարարում է, որ կվավերացնի այն դեպքում միայն, եթե Արցախը հանձնվի Ադրբեջանին։ Նման նախապայմաններին պարզ մարդիկ շատ հաճախ արձագանքում են շատ պարզ. Գուրողի ծոցը վավերացնեք։ Ռուբեն Հակոբյանի կարծիքով Սերժ Սարգսյանը կարող էր դիվանագիտական բառապաշարով խոսել, սակայն այս տարբերակը ևս ընդունելի է։ Ժողովրդի խոսքը, ժողովրդական այդ եզրույթով Հայ հեղափոխական դաշնակցություն խմբակցության քարտուղար Աղվան Վարդանյանի համար ելույթի նման ձևակերպումները ևս արտարոշ չէին։ Քաղաքական գործիչները իրենց խոսքը ավելի ազդեցիկ դարձնելու համար պետք է դիմեն ժողովրդական բառապաշարին։ Վստահ չեմ, որ այլ երկրների նախագահները, որ խոսում են ՄԱԿ-ի ամբյունից, իրենց ժողովրդական բանավարան չեն օգտագործում։ Պարոն Վարդանյանը նկատում է, դաշնակցությունը միջդեմ է եղել արձանագրություններին և հիշեցնում է Սերժ Սարգսյանի խոսքերը։ Խելամիտ ժամկետում հնարավոր կլինի հետ կանչել դրանք։ Այս անգամ խոսք եղավ խորհրդարանի արձանագրությունների հետ կանչելու մասին։ Քաղաքական գործիչները դեռ վստահ չեն, եթե Հայաստանի խորհրդարանից ետ կանչվեն արձանագրությունները, դա կնշանակի նաև ստորագրությունը ետ կանչել, թե ոչ։ Շրջանառության հարկի մասին նոր օրենքի դեմ բողոքողները չեն հանձնվում։ Մայրաքաղաքի մի շարք տոնավաճառների աշխատակիցները այսօր կրկին կառավարության շենքի դիմաց էին հոկտեմբերի 1-ից օրենքի չկիրառելու պահանջով։ Վերջին սերվի հացը կողքը հանում է բերաններից։ Ոչ դաշտակա, ոչ հարմ։ Սա ասում են մենք ժողովրդի հետ ենք, ուր է։ Ամիսը սկսվում է մուտումները, սկսում է ամիսը պրտունում է մուտումների շենք պրծնում։ Մանր բիզնեսի ներկայացուցիչ են, դրանց մանր բիզնեսը տեղորում է։ Տնտեսվարողները վստահեցնում են, եթե հոկտեմբերի 1-ից հարկային դաշտում գործեն խաղի նոր կանոնները, ապա ստիպված կլինեն դադարեցնել իրենց գործունեությունը։ Իշխանապահ կայլա մեր ստրուկի տեղ դնել, մնում է օդը մի չափիչ դնել, ասեն ով ինչքան թթվածին ա շնչում գումարը բերի տա։ Ինքը ուզում է, որ ամբողջ գույքս ես տամ իրան ու գնամ հազնվեմ միջոր օտար երկրին։ Մենք էլ սիրում ենք մեր երկիրը, չենք ուզում մեր երկիրը թողեք ու գնանք։ Փոքր ձեռներեսներին այսօր սատարելու են եկել նաև դեմեմ և ոչ թալանին քաղաքացիական նախաձեռնությունները, որոնք իրենց հետ խորհրդանշական առարկաներ էին բերել։ Նախաձեռնության այս քայլը զայրացրեց բողոքող տնտեսվարողներին։ Այսպիսի բաներ, եթե ինչ-որ կազմակերպություններ, ՀԿ-ներ, ինչ-որ շոուներ, մի կազմակերպեք։ Քիչ անց բարձրախոսով մի քաղաքացիով ներկայացավ որպես փոքր ձեռներեսների միության նախագահ վաճառականների անունից հայտարարեց այսօրվա հավաքի դաթարի մասին։ Ամսի 30-ին լինել ազատության հրապարակում, որտեղ կանցկացվի ձեռներեսների միության հանրահավաքը, ինձ չի ճանաչում, ձեր կողքերին հարցնեք, կասեմ։ Այս պահանջը նույնպես զայրացրեց ակցիայի մասնակիցներին, նրանք սուրոցների և վանկարկումների ներքո տարածքից հեռացրեցին քաղաքացուն։ Մինչև ժամը 14-ը տնտեսվարողները կառավարության շենքի մոտ էին վարչապետ Հովիկ Աբրամյանի հետ հանդիպելու ակնկալիքով։ Ես հարկատու եմ, ինձ պարտավորեն հարկ են, ես եմ փող տալի, որ ես պետությունը մնում եմ։ Ես իմ երեխո համար բոլորի աչքերը կհանեմ, դրիվա գնացեք վարչապետի բերեն, շուտ արեք։ Վարչապետն այդպես էլ չիջավից տնտեսվարողները եկան ընդհանուր հայտարարի։ Սեպտեմբերի 29-ի առավոտյան օրենքի կասեցման պահանջով կհավաքվեն ազգային ժողովի դիմաց։
Սուրիկ Խաչատրյանը կրկին Սյունիքի մարզպետ։ Կառավարության նիստի օրակարգում մինչ վերջին պահը նման հարց չկար, բայց վերջին պահին հայտնվեց եւ որոշումը կայացվեց։ Նիստից հետո արտարադատության նախարար Հովանես Մանուկյանը մի շարք օրակարգային հարցերի շուրջ պետք է պարզաբանումներ ներկայացներ լրագրողներին։ Հարց հնչեց, որպես արտարադատության նախարար ինչպես է վերաբերվում Սուրիկ Խաչատրյանի նշանակվելուն, երբ նրա անունը կապվում է նաեւ սպանության հետ։ Ես ավարտեմ իմ խոսքը, որ հետո փորձենք հարցերի։ Ես պիտի խնդրեմ ձեզ, հարցերը ուղեք այն հարցադրումների եւ այն հարցերի շրջանակներում, որոնք Հայաստանի արտարադատության նախարարը ներկայացրել է այսօրվա կառավարության նիստի շրջանակներում։ Որոշել եք, որ այսօր չեք անելու, ես սրանով ավարտում եմ, շնորհակալություն։ Ֆինանսային փոխնախարար Վախթանգ Միրումյանը եւս Սյունիքի մարզպետ Սուրիկ Խաչատրյանի մարզպետ նշանակվելու վերաբերյալ որևէ հարցի չպատասխանեց։ Թույլ տվեք, ես անդրադառնամ ինձ վերապահված կամ իմ կողմից ներկայացված հարցերի շրջանակներին վերաբերող ծերկոմից տրվող հարցերին։ Եթե թեմայի հետ կապված հարցեր չկան, շնորհակալություն։ Աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարար Արտեմ Մասատյանն այսօր վարչապետի հանձնարարությամբ պետք է հանդիպեր լրագրողներին, սակայն նա չեկավ։ Իսկ Սյունիքի նախկին մարզպետ ջրային պետական կոմիտեի ներկայիս նախագահ Վահե Հակոբյանի պատասխանը այսպիսին էր. Զբաղված եմ, չկա։ Կառավարության նիստից հետո լրագրողների հարցերին ստիպված է եղել պատասխանել հենց Սուրիկ Խաչատրյանը։ Նա չի ընդունել, թե սյունեցիները դեմ են նրա վերանշանակմանը, ըստ նրա ժողովուրդը մեծ հասկացություն է, թող 10%-ն չընդունեն։ 2006-ից 13 թվականներին 74 օբյեկտի շինարարության համար կնքվել է 33 միլիարդ 33 միլիոն դրամի պայմանագիր, սակայն այս պահին որևէ կառույց ավարտին չի հասցվել։ Վերահսկիչ պալատի նախագահ Իշխան Զաքարյանի համոզմամբ հիմնական խնդիրը նախահաշիվներում ուղղակի ծախսերի վրա կիրառվող տարբեր տոկոսադրույքներն են։ Այս վերադիր տոկոսները 19%-ով կարելի է կրճատել։ Տնտեսական հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ Վարդան Այվազյանը առկա խնդիրների համար մեկ պատճառաբանում ուներ։ Մրցակցություն չկա, կոնկրետ որոշված մարդու են տվել։ Քննարկմանը միջամտեց տրանսպորտի եւ կապի նախարար Գագիկ Բեգլարյանը, որը նախկինում Երևանի քաղաքապետն էր եւ որի եղբայրը Հակոբ Բեգլարյանը քաղաքաշինության փոխնախարարն է։ Այդ ոնց է, կելի հաշվի, ոչ նույն օբյեկտն է, տարբեր շինարարական կազմակերպություններ արել։ Խոսքը վերաբերում է մեկ դեպքում վերադիր ծախսերը 45%-ի, մյուսը վերաբերում է 110%-ի մասին։ Քաղաքաշինության նախարար Նարեկ Սարգսյանը սրտն է եղեց քննարկումից։ Ինչը բացական է, շատ ակտիվ ակցենտ է դերում, այն ինչով դրական է կամ պատճառներ կան դրա մասին շատ ըստ թեթև ասում։ Նախարարության փաստարկները ներկայացրեց ծրագրերի իրականացման գրասենյակի պետ Հրայր Սարգսյանը, որը նախկին վարչապետ Տիգրան Սարգսյանի ազգականն է։ Նա հենց սկզբից նշեց, որ պաշտոնում նշանակվել է 2012 թվականին եւ պատասխանատու է միայն դրանից հետո կատարված աշխատանքների համար։ Որևէ մեկի որ կորցի նշանակում։ Նախորդ հարցերից ինքը նախորդ համար պատասխանատու չէր, Ինչ վերաբերում է Սյունիքի մարզպետի պաշտոնում Սուրիկ Խաչատրյանի վերանշանակմանը, ապա գրեթե բոլոր պատգամավորներն ու պաշտոնյաները կամ խուսափեցին հարցից, կամ անորոշ պատասխաններ տվեցին։ Շնորհավոր եք։ Ես ասել եմ ընդհանուր մամլու ասուլիսին, ինին վերաբերմունքս էլ ասել եմ, ինին վերաբերմունքս ասել եմ, մարզ աշխատը նորմալ։ Սեպտեմբերի 25-ը մեր նորագույն պատմության մեջ ամենաբարեհաջող օրերից չէ։ 18 տարի առաջ այս օրը նախագահական ընտրություններից դժգոհ անդիմադիր թեկնածու Վազգեն Մանուկյանի կողմնակիցները տապալել էին ազգային ժողովի դարպասը և ներխուժել խորհրդարան, բռնությունների ենթարկելով ազգային ժողովի նախագահին և փոխնախագահին։ Իսկ ուղիղ 13 տարի առաջ Արագաստ սրճարանում այն ժամանակվա նախագահ Ռոբերտ Քոչարյանի թիկնապահ Աղամալ Հարությունյանը զուգարանում ծեծելով սպանել է Վրաստանի քաղաքացի Պողոս Պողոսյանին այն բանի համար, որ վերջինս անհարգալից էր բարևել նախագահի հետ։ Օրվա գլխավոր թեման։ Պողոս Պողոսյանի սպանության գիշերը Երևանը խաղաղ էր, ինչպես բոլոր գիշերները, երբ մարդ չեն սպանում։ Առաջին անգամ ամեկ պլյուսի եթերում խոսվեց Վրաստանի 43-ամյա քաղաքացի դաշնակցական Պողոս Պողոսյանի սպանության մեջ Ռոբերտ Քոչարյանի թիկնազորի մասնակցության մասին։ Սրճարանի տնօրինությունը հավաստիացնում էր, որ Պողոս Պողոսյանը մահացել է սրտի կաթվածից, չդիմանալով նախագահին ու Շարլ Ազնավուրին տեսնելու ուրախությանը։ Սպանության պահին գործող նախագահ Ռոբերտ Քոչարյանը Շարլ Ազնավուրի եւ այլ հյուրերի հետ Արգաստ սրճարանում ջազ է լսել։ Թիկնազորը սրճարանի զուգարանում ավարտում էր այն, ինչ սկսել էր մյուսների ներկայությամբ։ Շատ ռեալ կոնկրետ նաեւ փաստեր կան, որոնք վկայում են, որ կատարված է սպանություն։ Համադրելով իրադարձությունները, հիմա կարող եմ ասել, որ ինչ որ բան այնտեղ տեղի ունեցել եւ սա սովորական դժբախտ պատահար հավանաբար չէր կարող լինել։ Տեղի էր ունեցել այն, որ Պողոս Պողոսյանը սրճարանում Ռոբերտ Քոչարյանին տեսնելուց հետո դիմել էր ոչ հարգալից. Պրիվետ, Ռոբ, ուստի սպանվեց։ Հենց առաջին զննումը
ինձ համար արդեն միանգամից պարզել, որ մահացած է արդեն։ Սպանություն կատարելու համար մեղադրվեց Քոչարանի թիկնազորի անդամ Աղամալ Հարությունյանը, դատավարության ժամանակ թիկնազորի այս աշխատակիցը ասում է, որ Պողոս Պողոսյանն է ծեծել Աղամալ Հարությունյանին, սպանվածի եղբայրը հիմնական մեղավոր է համարում հենց Գուրգեն Արսենյանին։ Գուրգեն Արսենյանն է հրավիրողը եղել եւ պատճառը տարել ամեն ինչի, բայց Գուրգեն Արսենյանն այսօր ՎԳ-ի հանդես գալիս։ Այս կինը Փարաջանովի տուն թանգարանի աշխատակից է, հիշում է, որ մի խումբ երիտասարդներ ծեծելով ու քաշքշելով մեկին փորձում են մտցնել Արագած սրճարանի զուգարանը, սպանության փաստը առաջինն արձանագրել է մի օտար երկրացի։ Շտապողնության բժիշկ առաջինիս հետաքրքրվողներին Պողոսյանի մահվան պատճառը համարել սրտի կաթվածը։ Երբ որ մարդիկ վրդովված կես հարցվում է, բանջիտ մահացավ եւ այն այդ ժամանակ կարող է մի քիչ ծեծածար կատրոնից դուրս գաց Սրճարանի աշխատակիցներից ոչ մեկը տեղյակ չի եղել, թե ինչ է կատարվում իրենց քթի տակ։ Վկաներից մեկը ի դեպ կոնսերվատորիայի պրոֆեսոր սկզբից սրճարանում գտնվողների մեջ ճանաչել է Ռոբերտ Քոչարանին, հետո չի ճանաչել։ Ճիշտ ասած, խոստովանում որ ցավերած նախագահանալ չի դարձել։ Սպանվածի եղբայրը ականատես վկաների սակավությունն ու հակասական տեղեկությունները բացատրում էր մեկ բառով. Վախը մարդուն հասարակությունն է դարձնում անբարոյական։ Դատավճռով Աղամալ Հարությունյանը փորձել է կարգի իրավիրել Պրիվետ Ռոբի հեղինակին, չի հաջողվել, ուստի նրան սպանելու մեջ առանձնապես դատապարտելի բան չկա, թերևս կնստի 2 տարի։ Նշանակված պատիժը համապատասխանյալ Աղամալ Անանի Հարությունյանի նկատմամբ պայմանականորեն չկիրառել Քոչարյան Ռոբերտի թիկնազորը դատարան չի։ Ուրեմն նա իրականացնում է սպանություն մեր աչքի առաջ։ Եթե այդ մարդը մահացած չլիներ, ես նաև այդ առումով շատ բան կունենայի ասելու։ Իդեպ սպանության հաջորդ օրը Հայաստանում էր Հռոմի Պապ Հովանես Պողոս II-ը, պարոն Քոչարյանը նրան դիմավորողների մեջ էր, թիկունքում Պողոս Պողոսյանին Աղամալ Հարությունյանին ծեծելու մեջ մեղադրող Գուրգեն Արսենյանն է։ Այստեղ Ռոբերտ Քոչարյանը խոսում է քրիստոնեությունից։ Մենք պետականորեն վերաիմաստավորում ենք մեր պատմամշակութային ողջ ժառանգությունը եւ արժեքային համակարգը, որոնք որապես Հայաստանից Հովանես Պողոս II-ը վերադարձավ ողջ եւ առողջ, թեպետ փոքրինչ հյուծված Պողոս Պողոսյանից մնաց անշունչ մարմինը։ 2001 թվականի աշնանը տեղի ունեցել Պողոս Պողոսյանի սպանությունը, ոչ մի հեռուստաընկերություն, բացի Ամեկլուսից, որը այդ ժամանակ եթերում էր, չէր համարձակվում ադեկվատ լուսաբանել այդ հանցագործությունը եւ դրան հետեված դատավարությունը։ Որոշ մարդիկ պնդում են, որ 2002 թվականի ապրիլի 2-ին Ամեկ+-ը փակելու որոշումը երկրորդ նախագահը ընդունել է նաև այդ հանգամանքի ազդեցության տակ։ Սակայն այդ ամենի մասին այսօր խոսելը իմաստ չէր ունենա, եթե այսօր էլ բոլորի աչքի առաջ չկատարվեին հանցագործություններ, որոնք շատերի կարծիքով անպատիժ են մնացել։ Ամենացայտուն օրինակն է Սյունիքի այժմ վերանշանակված մարզպետ Սուրիկ Խաչատրյանի տան մոտ տեղի ունեցած սպանությունն է։ Խնդիրը ոչ այնքան այդ քրեական գործն է, որքան այն, որ այսօր Սյունիքի մնակիչներից շատերը չեն կարողանում ազատ արտահայտվել, վախնելով, որ մարսպետը և նրա բարեկամները իրենց հետ հաշվեհարդար կտեսնեն։ Ակնհայտ է, որ բռնության մշակույթը թեև 10 տարի առաջվա հետ համեմատ որոշակիորեն մեղմացել է, բայց շարունակում է մեծ դեր խաղալ մեր կյանքում։ 13 տարի առաջ այն ուղղակիորեն հովանավորում էր երկրի առաջին դեմքի կողմից։ Ռոբերտ Քոչարյանը ոչ միայն իր ցավակցությունը չհայտնեց սպանվածի հարազատներին, այլև ասաց, որ եթե Պողոս Պողոսյանը չսպանվեր, ապա նա, երկրորդ նախագահը, այդ մարդու մասին մի քանի բան էլ կասեր։ Հետաքրքիր է, ինչ էր նա պատրաստվում ասել։ Ամեկլուսի զրուցակիցն է լրագրող Մարկ Գրիգորյանը։ Մարկ, դուք հիշում եք, ինչպես էինք լրատվամիջոցները լուսաբանում Արագած սրճարանի դեպքերը։ Ես հիշում եմ առաջի օրը լուսաբանման, երբ առաջի օրը դեպքերից հետո, երբ չէին լուսաբանում բացարձակապես։ Եվ ես շատ լավ հիշում եմ, քանի որ ես այնտեղ էի եւ այսպես խղճից վրա շատ ծանրացել էր այդ դեպքը։ Ես որոշեցի գնալ մի քանի լրատվամիջոցներ եւ տեսնել, արդյոք պատրաստվում են գրել, գիտեն դրա մասին թե ոչ, եւ պարզվեց, որ լրատվամիջոցներից շատերը ուղակի չգիտեին, թե այնտեղ ինչ է կատարվել, ուղակի չէին պատկերացնում, ոմանք գիտեին, բայց ինֆորմացիան բավարար չէր, քիչ էր, իսկ ոմանք էլ ուղակի չէին ուզում ոչինչ իմանալ։
Այնուհետև, երբ որ այդ ամբողջ պատմությունը բացվեց, երբ որ բոլորը սկսեցին խոսել դրա մասին, լրատվամիջոցներն էլ սկսեցին լուսաբանել, բայց դա արդեն ոչ թե դեպքի հետ էր կապված, հենց դեպքի հետ, այլ թե ինչ զարգացումներ են տեղի ունենում դեպքից հետո, ինչ ասեց գլխավոր դատախազը, ինչ ասեց, չգիտեմ, մեղադրող կողմը եւ այլն, եւ այլն, եւ այլն, դա արդեն այս իրադարձությունների լուսաբանում էր, թե ինչ կատարվեց դրանից հետո։ Ես հիշում եմ Ամեկ Պլյուսում կլոր սեղան էր ձեր մասնակցությամբ, ճիշտ եմ հիշում։ Մի քիչ այդպես չէր, ես շատ լավ հիշում եմ, որ այն ռադիոմիջոցներից մեկը, որտեղ ես գնացի այդ օրը առավոտն էր, ու մենք զրուցեցինք, ու հետո պարզվեց, որ ձեր լրագրողները այսպես աղոտ ինչ-որ տեղեկություններ ունեին, բայց այդ տեղեկությունները բավարար չէին ինչ-որ հետևություններ անելու և հոդված գրելու համար, իսկ Ամեկ Պլյուսում ամենավերջում ես հասա Ամեկ Պլյուս ու գլխավոր խմբագրին ասեցի, որ այսպիսի բան է տեղի ունեցել, ինքը ասեց, պատրաստես գաս ու խոսես դրա մասին, ասեցի այո, եւ այնտեղ հիմնական նորությունների թողարկումից հետո մի փոքրիկ հատված կար, որտեղ հարցազրույց էին վերցնում տարբեր մարդկանցից, այ այդ օրը ես էի եւ այդ հարցազրույցը ինձ հետ էր եւ ես պատմեցի, թե ինչ եմ տեսել և ինչ կար, և պաստորեն լրատվամիջոցների լուսաբանումը սկսեց կամ ընթացավ դրանից հետո։ Չեմ կարող ասել, որ դրա արդյունքում, բայց դրանից հետո։ Ինչ որ դեր ձեր անձնական ճակատագրում այս իրադարձությունը, ձեր վերաբերմունքը այդ իրադարձությանը խաղացել է, թե ոչ, դուք կարող եք ասել պնդել այդ պատճառահետևանքային կապի մասին։ Ոչ, ես չեմ կարող ոչինչ պնդել իրադարձությունների մասին, ես հասկանում եմ, որ դուք նկատի ունեք մահափորձը, որտեղ ունեցավ ինձ վրա, ես չեմ կարող ոչինչ ասել, որովհետև հետաքննությունը իմ մահափորձի գործով փակվեց, վերջացավ անարդյունք, ապարդյուն, բայց ես կարող եմ ասել, որ այդ դեպքի արդյունքում ես սկսեցի մտածել կյանքի ու մահվան խնդիրների մասին, պատասխանատվության խնդրի մասին, անպատժելիության խնդրի մասին և ինչ դեր ունի անպատժելիությունը մեր կյանքում և մեր հասարակության զարգացման մեջ։ Այ այդ տեսակետից այո խաղաց իմ ճակատագրում շատ մեծ դեր։ Շնորհակալություն։ Իմ զրուցակիցներ լրագրող Մարկ Գրիգորյան։ Վանաձորի տպագրիչների փողոցը վերանորոգման ու ասֆալտապատման կարիք ունի։ Օրեցօր ավելացող ջրափոսերի քանդվող ասֆալտի գոյողաջրերի հոսելու մասին բնակիչները բազմիցս են բարձրաձայնել, սակայն ձայնը տեղ չի հասնում։ 10 տարի է ես տեղ ապրում եմ, չեմ տեսել, որ 10 տարվա մեջ այս փողոցը գոյնե ասֆալտեն։ Առաջինը, երկրորդը, ինչքան որ ջրափոսեր կա, հա, ինչ են ասում դրան նիկվա։ Այս ջրա, այս արդեն 5 տարի է, որ ցենց ջուրը դուրս է գալիս։ Եթե ասեմ ջերմուղը տեղյակ չէ, սուտ կլնի։ Մի տարի է ես տունը գնել եմ, մի տարի է ես ջուրը պաստայանի, ենդեղից դուս է գալի, եսպես հոսումա։ Ոչ մի անգամ ում դիմեցինք, ում ասեցինք, ջերմուղ մի 10 անգամ ջերմուղ եմ զանգահարել, ձմեր ուղակի սարսափելի կլինի մեզ համար։ Հալավերդու քաղաքային թատրոնը եւս մասնակցելու է թատերական լոռի փառատոնին։ Թատերախումբը ներկայանալու է Վիլյամ Սարոյանի Տարեկանի արտում պիեսով։ Ներկայումս ընթանում են փորձերը։ Դերասանների հետ աշխատում է Վանաձորի Հովհաննես Աբելյանի անվան պետական դրամատիկական թատրոնի գեղարվեստական ղեկավարի օգնական բեմադրման ռեժիսոր Նելի Խեչումյանը։ Ինձ համար շատ ուրախալի է, որ այսօր, այո, Հալավերդու թատրոնում կան երիտասարդ դեմքեր, որոնք շատ ոգևորված են, շատ, ինչպես ասեմ, ամբողջ սրտի, ամբողջ հոգու, իրենց հետաքրքրությամբ վիրված, շատ հետաքրքիր աշխատում ենք։ Փառատոնին հաշված օրեր են մնացել։ Բեմադրող ռեժիսորը կարծում է, որ կհասցնեն նախապատրաստական աշխատանքները ժամանակին ավարտել և հանձնել հանդիսատեսի դատին։ Սյունիքի վերանշանակված մարզպետ Սուրիկ Խաչատրյանը կարծում է, որ ոչ մի նորմալ մտածող մարդ իրեն վերջին դեպքերի համար չի մեղադրի։ Հայաստանում հավանաբար քիչ են նորմալ մտածող մարդիկ, որոնք վերջին 20 տարիների ընթացքում կատարված հանցագործությունների համար Սուրիկ Խաչատրյանին և իր ընտանիքի անդամներին չեն մեղադրում։ Դիտեք նաև մեր վերջին խոսքը, իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, մենք կանդիպենք վաղը։
Վերջին դեպքերը այն դեպքերն են, որ ցանկացած նորմալ մտածող մարդ հասկանում է, որ իսկապես պարոն Խաչատրյանը դեռ ոչ մի կապ չունի։ Այսինքն, որևէ մեկին է իրավունքը տրված, չի զինված գնան Մարսպետի տան վրա հարձակվի։ Видите, что делаю? И самое обидное, не я в этом виноват. Правда? Правда. Ну иди, все, свободен. Не виноват!